Որովհետև հիմնական թեզերը կարծեք ձեր անվան շուրջ էին պտտվում։ 2018-ին զանգել եք, 21-ին ասում է, որ դուք չեք խնդրել, իրենք չեն խնդրել, որ դուք մասնակցեք ընտրությունների, վերջո այդ ասուլիսը ում համար էր, ինչի մասին էր։ Ես ինչու պիտի ենթադրություններ անեմ, թե մեկ այլ քաղաքական գործչի ասուլիս ում համար էր, երևի հանրության համար էր։ Ձեզ զանգել է 18 թվականին։ Ես Ձեզ զանգել է։ Ես Կոնտրոլի մասին խոսք եղել է։ Ես խնդրում եմ, իրար դուք մի խանգարեք, փառք Աստծո, դատական նիստը վաղ ավարտվեց, եւ ես ձեր տրամադրության տակ եմ, ինչի եք իրարից։ Հրաշալի է, հիմա զանգել է պարոն Իրենք ձեզ Քոչարյանը, խնդրել են մասնակցել 2021-ին եւ զանգահարել է ձեզ արդյոք թե ոչ։ Ես ընդհանրապես հակված չեմ անձնական խոսակցություններ, անձնական զրույցները հրապարակացնել, հրապարակայնացնել։ Զանգ եղել է, բայց դրանից առաջ էլ է զանգ եղել, դրանից առաջ էլ է թեմա եղել։ Ինչքան առաջ, որտեւ ասում է տևական ժամանակ չեք շփվում։ Ինքը նկատի ուներ, կարծում եմ նկատի ուներ այսօրվա պարագան, բայց 18 թվականին այդպես չէր։ Համենայն դեպս այդ մանրամասները ինչ հետաքրքիր է։ Պարոն Սարգսյան, Ես մի բան կարող եմ հստակ ասել, որ ցանկացած մանրամասն, ցանկացած ձեզ հետաքրքրող փոքրիկ հարց ես կարող եմ բարձրաձայնել միայն այն ժամանակ, երբ ես նպատակահարմար համարեմ։ Հիմա մի 21 թվականի Դե վերաբերյալ։ թողեք մինչև վերջ բան անեմ, այդ ջան որ է շտապում։ Իրար հետ ենք շտապում, մրցավազքի մեջ ենք։ Պետք չի։ Իմ լեքսիկոնում։ Ու կարծում եմ երևի մի 10-15 տարի է հետևում եք։ Երբեք լսել եք այդպիսի բան, կոնտրոլի տակ։ Ես չունեմ այդպիսի բան։ Այդպիսի Դուք իրար հետ ասել եք։ բառապաշար։ Լավ, արդեն Պարոն Սարգսյան, երկխոսության Վարի մասին, պարոն նախագահ։ Ձեր թույլտվությամբ, պարոն նախագահ։ Մի րոպե, համ։ Առաջին ատյանի դատարանում եւ ձեր դեմ առաջին քրեական գործը հարուցել, դուք այդ գործով արդարացվեցիք դատարանում, բայց փաստացի ճակատագրական եղավ ձեր արդարացումը դատավոր Վահե Միսակյանի նկատմամբ։ Այս դատարանից ինչ կանխատեսումներ ունեք, պարոն նախագահ։ Կանխատեսումներ անել էլ իմ գործը չի, բայց ես հույս ունեմ, որ այս դատարանն էլ մանրամասն կքննի եւ կհամոզվի մեղադրանքի աբսուրդային լինելու մեջ։ Պարոն նախագահ, իսկ դուք փորձեք մանրամասներ չասել, ամեն դեպքում հրապարակում արդեն կա այն մասին, որ 18-ի ապրիլին Ռոբերտ Քոչարյանը ձեզ զանգահարել է եւ դուք վստահեցրել եք նրան, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա դուք վերահսկողություն կասեք, կոնտրոլ կասեք, ամեն դեպքում ասել է, ասաց, որ հանգիստ վստահեցրել եք, որ ամեն ինչ նորմալ է։ Եւ հարցը այսպես բարձրաձայնել նա, որ արդյոք ԱԱՁ-ն, պետական կառույցները ձեզ չեն ասել, ձեզ չեն զգուշացնել, տվյալներ չեն տվել, որ իսկապես երկրում այլ իրավիճակ է։ Կամ ճիշտ տվյալներ չեն Գիտեք, տվել։ կարող է հրապարակը ձեզ համար աստվածաշունչ է, ինձ համար աստվածաշունչ չի։ Հրապարակը գրել է եւ դուք էլ դրան հավատացել եք։ Ռոբերտ Քոչարյանն է ասել, նախագահ։ Ասեց, ձայնագրությունը կլսեք։ Լավ, լավ։ Ռոբերտ Քոչարյան։ Լավ, լավ։ Ես ձեզ խնդրում եմ 18 թվականի մասով ինձ հարցեր մի ուղղեք։ Գնացեք, գնացեք եւ դիտեք, եթե չեք դիտել իմ հարցազրույցները 18 թվականի մասին, ժամերով խոսել եմ։ Դրանից ավել բան ես մի անգամ եմ ասելու, բայց ասելու եմ ուղիղ եթերում, որպեսզի մարդիկ նաև հնարավորություն ունենան հարցեր տալու եւ Երբ եք ուղղորդված, չուղղորդված, երբ որ նպատակահարմար։ Պարոն նախագահ, Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհը արդյոք միայն ընտրություններն են, թե այլ ճանապարհներ եւս կան։ Ես կարծում եմ ձեր հարցը հռետորական է, որովհետև արդեն բոլորը գիտեն, գոնե դուք գիտեք, որ մենք այդ իմպիչմենտին սատարում ենք, կողմ ենք։ Բայց Իհարկե կա։ մեղադրում են ձեր Պարոն ձեր նախագահ, լուրջ օրակարգ է, ներողություն, դա լուրջ ձեր օրակարգ է, գլխավոր ասուլին մեղադրում են։ Անվստահության Ասում են, դուք գործընթացը լուրջ տապալում օրակարգ է։ եք իմպիչմենտը։ Ներողություն, ներողություն, բայց դուք Սահմանադրության մեջ գրված հոդվածին անլրջությամբ եք վերաբերվում։ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ շատ հստակ գրված է, թե ինչպես կարելի է անվստահություն հայտնել գործող վարչապետին։ Պարոն Սարգսյան, եթե Հայաստան Այսինքն մենք ինչ իրավունքով ենք էլի դա անլրջացնում։ Այսինքն 21 թվականի ընտրություններին գնալը շատ լուրջ էր, որ հաղթելու ենք, իսկ իմպիչմենտ անելը անլուրջ է։ Ինչու թեկնածու Իրատեսական է։